на Кан Операторш. Բարի երեկո եւ բարի գալուստ Արմենիայի հեռուստաընկերություն։ Մեզ կրկին հյուրընկալել է ամենախելացին նախագծի 4-րդ եզրափակիչ փուլի հերթական խաղը, իսկ դա նշանակում է, որ մենք կրկին այստեղ ենք մեկտեղել գիտուն, խելամիտ, հետաքրքիր, արագամիտ եւ աշխատասեր պատանիների, որոնք որ փորձելու են մրցել ամենախելացին տիտղոսի համար։ Նրանք եկել են այստեղ Հայաստանի տարբեր մարզերից եւ Երևանից, ուստի ես նրանց մաղթում եմ իհարկե միասնական հաջողակ եւ շատ հետաքրքիր խաղ։ Բարի գալուստ մեր եթեր։ Այս կարևոր եւ շնորհակալ գործին մեզ մշտապես աջակցում են մեր գործընկերները՝ Հայաստանի Հանրապետության Կրթության եւ Գիտության նախարարությանը, ասենք շնորհակալություն։ Շնորհակալ ենք նաեւ Gazprom Armenia ընկերությանը, ինչպես նաեւ Ukom ընկերությանը։ Մաղթանքի համար եւ մեր հերթին մաղթում ենք ձեզ հաջողություն իհարկե, Միխայիլ։ Ժաննա Մինասյան։ Ողջույն, ես Ժաննա Մինասյանն եմ Երևանից։ Սովորում եմ համար 134 հիմնական դպրոցի 8-րդ դասարանում։ Վստահ եմ, որ միայն գիտելիքի շնորհիվ եմ արդյոք հասնում հաջողությունների եւ ուրեմն եկեք այսօր մենք փայլենք մեր գիտելիքներով։ Բոլորին մաղթում եմ հաճելի եւ հետաքրքիր խաղ եւ թող հաղթինա, ով արժանի է հաղթանակի։ Դուք բոլորդ արդեն փայլուն եք այստեղ ձեր ներկայությամբ եւ վստահ եմ, որ կփայլեք նաեւ ձեր գիտելիքով։ Նարեկ Զորողլյան։ Բարձրաստ։ Ես Նարեկ Զորողլյանն եմ Չարանցավանից։ Սովորում եմ 8-րդ դասանում։ Սիրում եմ զբաղվել սպորտով եւ կարդալ արկածային գրականություն։ Եվ ինչպես ասել է Հնանդ Մաթեոսյանը, հաղթեք առնապատվությամբ ու ազնվությամբ, պարտվեք պատվով։ Ուրեմն եկեք հետևենք այս խորթին եւ չուսահատենք պարտությունից եւ ոչ էլ մեծամտանանք հաղթանակից հետո։ Բոլորին հաջող եւ հաճելի խաղ։ Հրաշալի խոսքեր էին, իսկապես պետք է պարտվել պատվով եւ հաղթել համեստորեն եւ մնալ համեստ, դրա լավագույն օրինակը հենց դուք եք։ Աննա Սարգսյան։ Ողջույն, ես Աննա Սարգսյան եմ, Աստարակից։ Սովորում եմ տեղի Պերճ Պրոշյանի անվան թիվ 3 հիմնական դպրոցում։ Բացի դրանից հաճախում եմ նաև երաշտական դպրոց՝ Ուդի բաժին։ Սիրում եմ լուսանկարել, ընթերցել արկածային գրականություն, խաղալ շախմատ։ Բոլորին մաղթում եմ հետաքրքիր եւ հաջող խաղ։ Եվ ինչպես ասել է ֆրանսիացի վիպասան Գուրմոնը, իմանալ այն, ինչ գիտեմ բոլորը, նշանակում է ոչինչ չիմանալ։ Եվ մենք այստեղ կանգնած ենք հենց մեր հավելյալ գիտելիքի հավելյալ պաշարի շնորհիվ։ Շատ ճիշտ եք, իսկապես, եւ նաեւ այդ գիտելիքի պաշարը հավելելու համար, ոչ միայն դրա շնորհիվ։ Ձեզ հաջող խաղ եւ ես հուսով եմ, որ մենք ունենանք հետագայում լավ ու դահար լրագրողուհի։ Աննա Թովմասյան։ Ողջույն, ես Աննա Թովմասյանն եմ։ Սովորում եմ Արտասես Շահինյանի անվան ֆիզմատ դպրոցի 8-րդ դասարանում։ Սիրում եմ պար, շախմատ, հաճիկով եմ մասնակցում տարբեր մրցույթների եւ հպարտանում այլ հաղթանակով, որ տանում եմ առաջին հերթին ինքս իմ դեմ։ Առաջընթացը պատահականություն չէ, այլ մեծ ու փոքր հաղթանակներով հարթած ուղի։ Ուստի ցանկանում եմ բոլորիս անցնել այդ ուղին արժանապատվորեն եւ մեծ խանդավառությամբ։ Ուրա։ Շնորհակալություն Աննա, ինձ շատ դուր եկավ ձեր որոշումը, դիրքորոշումը եւ կամային այս արտահայտությունը, այնպես որ զգուշացեք հարգելի մրցակիցներ։ Գարեգին Պետրոսյան։ Բարև ձեզ, ես Գարեգին Պետրոսյանն եմ։ Սովորել եմ Արմավիր մարզի Մեծավոր քաղաքի առաջին հիմնական դպրոցում, իսկ հիմա սովորում եմ Դավիթ Հովսեփյանի անվան 191 դպրոցում։ Սիրում եմ նվագել կիթառ, հաճախում եմ թումո, եւ ինչպես ասել է Մոնտե Մելքոնյանը, մենք իրավունք չունենք պարտվելու։ Մենք պետք է գիտակցենք եւ անենք ամեն ինչ հաղթանակին հասնելու համար։ Շատ լավ է։ Իսկապես լավ ճիշտ տեղին մեջ վերված խոսք է, ես էլ մաղթում եմ ձեզ հաղթանակ։ Կարլեն Հակոբյան։ Ողջույն, ես Կարլեն Հակոբյանն եմ։ Սովորում եմ Վեդուտիվ 1 հիմնական դպրոցի 8-րդ դասարանում։ Սիրում եմ բոլոր առարկաները։ Ազատ ժամանակ զբաղվում եմ ընթերցանությամբ, նկարչությամբ, չեմ անտեսում նաև սպորտը։ Եվ ինչպես կասեր Հուլիոս Կեսարը, նաև վստահ է, որ կստանա ամբողջը չի բավարարվի մի մասով։ Դե ինձ հուսով եմ, որ քանի որ չեք անտեսում սպորտը, ապա այդ սպորտային գիտելիքները եւս ձեզ կտան համապատասխան օգտակար ծառայություն։ Գայանե Զաքարյան։ Ողջույն, ես Գայանե Զաքարյանն եմ։ Սովորում եմ Մասիս քաղաքի համար 3 հիմնական դպրոցում։ Սիրում եմ կենսաբանություն եւ քիմիա առարկաները։ Հետաքրքրվում եմ դիցաբանությամբ։
Բացի դրանից հաճախում եմ երաժշտական դպրոցի Դաշնամուրի բաժին։ Ինչպես ասում են, գիտելիքը մարդու ամենամեծ հարստությունն է, որը չի կարելի գողանալ կամ վաճառել։ Մաղթում եմ բոլորին հետաքրքիր եւ անմոռանալի խաղ եւ թող հաղթի ամենախելացին։ Շնորհակալ ենք Գայանե, ձեր հմայքն անսպառ է։ Վստահ եմ, որ կգումարվի նաեւ ձեր ունեցած գիտելիքին եւ ունենաք հաղթանակ։ Տարոն Հարությունյան։ Բարև ձեզ։ Ես Տարոն Հարությունյանն եմ Սյունիքի մարզի Գորայք գյուղից։ Սովորել եմ տեղի միջնակարգ դպրոցում։ Այս տարի տեղափոխվել եմ Երևանի պետական համալսարանի առաթեր Արտաշես Շահինյանի անվան ֆիզիկա-մաթեմատիկական հատուկ դպրոց։ Ինչպես կարծում եմ, մեծ մաթեմատիկոս, փիլիսոփա եւ ֆիզիկոս Ռենե Դեկարտը, կարևոր չէ, թե որքանով է գիտելիքներով ոշտված մարդը, այլ կարևոր է, որ այդ գիտելիքները օգտագործվեն ճիշտ տեղում եւ ճիշտ ժամանակին։ Եկեք այսօր ճիշտ օգտագործենք մեր գիտելիքները։ Մաղթում եմ հաճելի խաղ եւ թող հաղթի ամենախելացին։ Շնորհակալություն Տարոն, վստահ եմ, որ կկիրառեք ըստ արժանգույն ձեր ունեցվածքը, հա, ձեր ունեցած գիտելիքները։ Լիլիթ Բակունց։ Ողջույն բոլորին, ես Լիլիթ Բակունցն եմ։ Ծնվել եմ Գորիսում, այժմ բնակվում եմ Կապանում։ Սովորում եմ Կապանի Անդրանիկ Մարքարյանի անվան TV-ի հիմնական դպրոցի 8-րդ դասարանում։ Առարկաներից նախընտրում եմ անգլերենը։ Ազատ ժամանակս տրամադրում եմ պարերին եւ ընթերցանությանը։ Բոլորին մաղթում եմ հաճելի եւ անմոռանալի խաղ։ Եվ ինչպես ասել է ռուս մեծ գրող Լև Նիկոլայեվիչ Տոլստոյը, եթե ցանկանում ես լինել խելացի, սովորիր ողջամիտ հարցեր տալ, ուրախալի լսել եւ դադարել խոսել այն ժամանակ, երբ էլ ասելու ոչինչ չկա։ Իսկապես լավ է ասել Լև Նիկոլայեվիչ Տոլստոյը, եւ շնորհակալություն այդ մեջբերման համար։ Խաչիկ Նալբանդյան։ Բարև ձեզ, ես Խաչիկ Նալբանդյանն եմ։ Սովորում եմ Տավուշի մարզի Կողբի Ջան Ղարախանյանի անվան TV-1 միջնակարգ դպրոցի 8-րդ դասարանում։ Ազատ ժամանակ սիրում եմ խաղալ ֆուտբոլ, դիտել արկածային եւ պատմական ֆիլմեր։ Ինչպես ասել է ֆրանսիացի գիտնական Ժան-Պիեր Լապլասը, այնինչ մենք գիտենք, սահմանափակ է, իսկ այնինչ չգիտենք, անվերջանալի։ Եկեք այսօր չսահմանափակվենք, շատացնենք մեր գիտելիքների պաշարը։ Բոլորիս մաղթում եմ հետաքրքիր ու մրցունակ խաղ։ Ես դες մաղթում եմ այդ անվերջանալի ճանապարհին հետաքրքիր մեծ աստիճաններ, որոնցով բարձրանալ դեպի վեր, դեպի գիտելիքի աշխարհ։ Եվ վերջապես մեր վերջին մասնակիցը՝ Դավիթ Մկրչյան։ Բարև ձեզ, ես Դավիթ Մկրչյանն եմ։ Սովորում եմ Երևանի Վազգեն առաջին անվան համար 160 հիմնական դպրոցի 8-ի դասանու մաթեմատիկա, ֆիզիկա եւ կենսաբանություն առարկաներ։ Նաեւ հետաքրքրում եմ ֆուտբոլով։ Ինչպես ասել է հույն փիլիսոփա Էսքիլեսը, իմաստունը նա չէ, ով ունի շատ գիտելիքներ, այլ ուն գիտելիքները օգտակար են։ Եվ ես մաղթում եմ այսօր բոլորին իրենց գիտելիքները օգտագործել առավելագույնս։ Դավիթ, ես հասկացա, որ երկրորդ փուլում ենք միասին հրաշալի խաղ ունենանք։ Ես արագ կկարդամ, դուք արագ կպատասխանեք։ Դե ինչ, ահա եւ մեր 12 մասնակիցները ներկայացան, փոքրի շատ է, սակայն ձեր առավելագույն ներկայությունը լինելու է արդեն խաղի ընթացքին։ Յուրաքանչյուրը իր գործով, իր գիտելիքով, իր արագամտությամբ եւ նաեւ ճիշտ կենտրոնանալու կարողությամբ պետք է ապացուցի, որ նա կարող է եւ լավագույնն է։ Ես ուրախ եմ ձեզ տեսնել այստեղ եւ ազդարարում եմ առաջին փուլի սկիզբը։ Եվ այսպես Թույլ տվեք ձեզ ներկայացնել առաջին փուլի կանոնները։ Առաջին փուլում ձեզ կտրվի 12 հարց, եւ դուք 4 հնարավոր տարբերակից պետք է ընտրեք միայն 1 ճիշտ տարբերակը, ինչի համար ունենալու եք 5 վայրկյան։ Ես խնդրում եմ պատասխանել ժամանակին եւ ոչ թե ուշ կամ շուտ, որպեսզի համակարգը ընդունի ձեր տված ճիշտ պատասխանը։ Առավելագույն միավորներ վաստակած 6 մասնակիցները կանցնեն հաջորդ, երկրորդ փուլ։ Սակայն ենթադրենք, եթե 12 մասնակցից 2-ը ենթադրենք 6-րդ հորիզոնականը հավասար միավորներով բաժանում են, ապա ես կշարունակեմ տալ մեր 3 հավելյալ հարցերը։ Յուրաքանչյուր հարցից հետո պատկերը սովորաբար փոխվում է, եւ այդպիսով կձևավորվի 6 հոգուց բաղկացած թիմը, եւ մենք անցնենք երկրորդ փուլ։ Սակայն եթե պատկերը մնա անփոփոխ, ինչը լինում է շատ հազվադեպ, ես ձեզ կներկայացնեմ մտքի զիգզագ փուլը, որն էլ կիմանաք հենց որ լինի անհրաժեշտությունը։ Կանոնները պարզ են։ Մենք խոսեցինք իմաստությունից եւ որ պետք է գործելով ցույց տալ այդ իմաստությունը, բայց կարեւոր է այն խոհեմությունն ու համեստությունը, որոնցով դուք դառնում եք գեղեցիկ օրինակ։ Ես ձեզ մաղթում եմ հաճելի խաղ եւ սկսում առաջին հարցից։ Գնացինք։ Որ եղանակով է դրված բայը, գիրքը փոխանցիր ինձ նախադասության մեջ։ Սահմանական, ըղձական, հրամայական, հարկադրական։ Որ եղանակով է դրված բայը, գիրքը փոխանցիր ինձ նախադասության մեջ։ Ես կզարմանայի, եթե մենք
բոլորիդ կողմից չունենայինք ճիշտ պատասխան, իհարկե հրամայական եղանակով էր դրված եւ ես փորձում էի անգամ ընթերցել այդպես, մենք սիրով լսում ենք Լիլիթ Բակունցին։ Լավ է ուսումնասիրել այդ թեման եւ այդ պատճառով նշեցի ճիշտ պատասխանը։ Գնացինք հաջորդ հարցին։ Շախմատային ո՞ր խաղաքարն է ամենից հզորը։ Արքա, թագուհի, նավակ, զինվոր։ Շախմատային ո՞ր խաղաքարն է ամենից հզորը։ Դե իհարկե թագուհին, մենք ունենք 11 ճիշտ պատասխան եւ սիրով լսում ենք Միխայել Հարությունյանին։ Անցել ենք դպրոցում շախմատ առարկան, ես լավ եի յուրացրել, այդ համար նշեցի թագուհին։ Շախմատ խաղալ գիտեք, այսինքն։ Այո։ Հետաքրքիրը, ասում են, որ լավ շախմատային մտածողությամբ մարդիկ կարողանում են ճիշտ դասավորել իրենց կյանքը։ Հարգելի տղաներ, ես ուզում եմ հիշեցնել, որ թագուհին կարևոր է ոչ միայն շախմատային տախտակի վրա, այլև կյանքում առհասարակ։ Գնացինք հաջորդ հարցին։ Ինչի է հավասար 1/3 եւ 4/8 կոտորակների գումարը։ 1 2 3 4 Ինչի է հավասար 1/3 եւ 4/8 կոտորակների գումարը։ Իսկ 1/3 եւ 4/8 կոտորակների գումարը հավասար է 1-ի։ Մենք ունենք 5 ճիշտ պատասխան եւ շատ մեծ սիրով լսում ենք Տարոն Հարությունյանին։ Սիրում եմ մաթեմատիկան եւ այդ պատճառով գիտեի ճիշտ պատասխանը։ Թվերի աշխարհը ասում են շատ հետաքրքիր է, բայց մենք կանայք ասել եթե թագուհիները միշտ չի որ տիրապետում ենք այդ աշխարհին։ Անցնում ենք առաջ դեպի հաջորդ հարցը։ Որ քաղաքն է ներկայացնում իտալական Տորինո ֆուտբոլային ակումբը։ Միլան, Նեապոլ, Թուրին, Վենետիկ։ Որ քաղաքն է ներկայացնում իտալական Տորինո ֆուտբոլային ակումբը։ Թուրին, Թուրին իտալական քաղաքի մասին էր խոսքը։ 7 ճիշտ պատասխան մենք ունենք եւ սիրով լսում ենք Դավիթ Մկրտչյանին։ Սիրում եմ ֆուտբոլ եւ գիտեմ, որ Տորինո թիմը Թուրինից է։ Անգամ անվանապես է, չէ՞ նման, որ ուրشادիր լինեն, կարող էինք տրամաբանորեն հասկանալ։ Անցնում ենք առաջ։ Որ մոլորակն է անվանվել ի պատիվ պատերազմի Աստծու։ Մարս, Մերկուրի, Նեպտուն, Վեներա։ Որ մոլորակն է անվանվել ի պատիվ պատերազմի Աստծու։ Իհարկե Մարսը, որպես կարմիր շիկակարմիր մոլորակ, անվանվել է ի պատիվ ռազմի Աստծու։ Մենք ունենք շատ ճիշտ պատասխաններ, բայց սիրով լսում ենք Աննա Թովմասյանին։ Ուսումնասիրել էի հռոմեական դիցաբանությունը եւ կապերը այդ մոլորակների հետ, որ գրեթե բոլորը կապված են այդ մոլորակների եւ անունների հետ։ Հետեւաբար եւ նշեցի Մարսը։ Գեցեք Աննա, շնորհակալություն, հստակ պատասխաններ։ Իսկ այս պահին ուշադրություն, սա տեսահարց է։ Հետևյալ ֆիլմերից որում է խաղացել էկրանին պատկերված դերասանը։ Դիմակը, երկաթե դիմակով մարդը, դիմակահանդես, Mr. X-ի դիմակը։ Հետևյալ ֆիլմերից որում է խաղացել էկրանին պատկերված դերասանը։ Իհարկե դիմակը ֆիլմի մասին է խոսքը, շատ հետաքրքիր ֆիլմ, 8 ճիշտ պատասխան ունենք եւ սիրով լսում ենք Ժաննա Մինասյանին։ Ճիշտ ասած չէի դիտել ֆիլմը, սակայն համացանցում տեսել էի դերասանին եւ իմացա, որ խաղացել է դիմակը ֆիլմում։ Կարևորը, որ ճիշտ պատասխանն էիք տվել, որն էլ ձեզ բերել է միավոր։ Այս պահին առաջարկում եմ բոլորս միանգամից նայենք մեր մրցաշարային աղյուսակին եւ տեսնենք, թե այս մի շնչով անցած առաջին փուլի առաջին հատվածը ինչպիսի միավորների պատկերը մեզ ներկայացնում։ Իսկ պատկերն այսպիսինն է։ Գարե Զաքարյանը, Տարոն Հարությունյանը 6-ական միավորով անցել են առաջ իրենց ընկերներից։ Ժաննա Մինասյանը, Նարեկ Զորոխլյանն ու Աննա Թովմասյանը 5-ական միավորով են առաջին գծում, իսկ մյուսները շատ հավասար 4-ական միավորով, գրեթե բոլորը շարժվում են համընթաց կերպով առաջ։ Դե ինչ, ես էլ իմ հերթին եմ շարժվում առաջ, ուշադրություն հաջորդ հարցը։ Որ ազգության ներկայացուցիչ է եղել բանասեր եւ հեքիաթագիր Յակոբ Գրիմը։ Ավստրիացի, իտալացի, գերմանացի, ֆրանսիացի։ Որ ազգության ներկայացուցիչ է եղել բանասեր եւ հեքիաթագիր Յակոբ Գրիմը։ Գերմանացի է ազգությամբ Գրիմը։ Մենք ունենք 7 ճիշտ պատասխան եւ լսում ենք Խաչիկն Ալբանդյանին։ Ուսումնասիրել էի Գրիմ եղբայրներին եւ այդ պիսով գիտեի, որ գերմանացի է։
Շատ լավ է, իսկ սիրում եիք հեքիաթները, կարդացել եք թե։ Այո։ Բոլոր հեքիաթները խաչիկ։ Բոլորը դեռ կհասցնեմ կարդալ։ Հաստատ, դա որ հաստատ, որովհետև անթիվ անհամար հեքիաթներ են գրել։ Ես կարծում եմ իսկապես տեղին է ու ժամանակն է, որպեսզի մենք լսենք երաժշտություն։ Իհարկե հարցի տեսքով, ուշադրություն։ Որ պետության օրդներից է հետևյալ հատվածը։ Լսենք։ Որ պետության օրհներգից էր հետևյալ հատվածը. Ֆրանսիա, Ռուսաստան, Գերմանիա, Հունաստան։ Որ պետության օրհներգից է հետևյալ հատվածը։ Եվ ես զարմացած եմ, որ ունենք ընդամենը 8 ճիշտ պատասխան, սա Ռուսաստանի օրհներգից է այս հատվածը, եւ ես կարծում եմ, որ այդ ոգու տեսակը պետք է որ ընթերնելի լիներ հենց օրհներգում։ Մենք սիրով կլսենք Կարլեն Հակոբյանին։ Խորհրդային միության փլուզումից հետո ռուսները վերցրին օրհներգի երաժշտությունը, փոխելով բառերը նրանք դադարեցրին Ռուսաստանի Դաշնության հիմնը, եւ ես բնակվելով Ռուսաստանում չէի կարող չիմանալ դա։ Բրավո, Կարլե, կարևոր է դու գիտեիք նաեւ մանրամասները։ Շնորհակալություն, մենք ծափահարություններով ոգևորում ենք մեր բոլոր մասնակիցներին եւ զգուշությամբ շարժվում առաջ։ Խոսքի ինչ մաս է կարկաչյուն բառը։ Գոյական, ածական, բայ, մակբայ։ Խոսքի ինչ մաս է կարկաչյուն բառը։ Կարկաչյուն բառը գոյական էր, սիրելի մասնակիցներ, ունենք ընդամենը 7 ճիշտ պատասխան եւ լսում ենք Նարեկ Զորոխլյանին։ Հայոց լեզվի դաստիարանից հիշում եմ, որ կարկաչյուն բառը գոյական է եւ այդ իսկ պատճառով նշեցի ճիշտ տարբերակը։ Եվս մեկ անգամ պետք է նայենք մեր մրցաշարային աղյուսակին, թեև ես կուզեի, որպեսզի բոլորը ունենան հավասար միավորներ, սակայն ցուցատախտակն է մեզ հուշողը, ով է առաջ, ով ոչ։ Ցուցատախտակը մեզ ասում է, որ Տարոն Հարությունյանը պահում մեր հաստատուն դիրքը առաջին գծում 9 միավորով, Ժաննա Մինասյանը, Աննա Թովմասյանը 8-ական միավորով, Գայանե Զաքարյանը 7 միավորով, աղջիկներ կեցեք, բրավո։ Տղաներ, մյուսները ավելի զինվեք, հա, համբերությամբ կենտրոնացեք եւ իհարկե պատասխանեք հարցերին, դուք հետ եք մնում։ Ուշադրություն, գնացինք հաջորդ հարցին։ Որ նկարիչն է 1838 թվականին հեղինակել Յալթա կտավը։ Հովհանես Այվազովսկի, Մարտիրոս Սարյան, Մինաս Ավետիսյան, Վարդգես Սուրենյանց։ Որ նկարիչն է 1838-ին հեղինակել Յալթա կտավը։ Ծովանկարիչ, մեծ ծովանկարիչ Այվազովսկու մասին էր խոսքը, ունենք ընդամենը 5 ճիշտ պատասխան եւ լսում ենք Գայանե Զաքարյանին։ Հովհանես Այվազովսկու հետ կապված մենք նույնիսկ բաց դաս ենք արել եւ ասեմ, որ Յալթան նկարը հենց ես էի ցուցադրել եւ այդպիսով գիտեի, որ նա է։ Շատ լավ է Գայանե, եւ լավ է, որ չեք հուզվել պատասխանը տալիս, որովհետեւ դա ճիշտ պատասխանն էր։ Մենք շարժվում ենք առաջ։ Հետեւյալ անձանցից ով չի ծնվել 1869 թվականին։ Հովհանես Թումանյան, Սողոմոն Սողոմոնյան, Ավետիք Իսահակյան, Լևոն Շանթ։ Հետևյալ անձանցից ով չի ծնվել 1869 թվականին։ Ավետիք Իսահակյանը չի ծնվել այդ թվականին, մենք ունենք 7 ճիշտ պատասխան եւ լսում ենք Տարոն Հարությունյանին կրկին։ Հովհանես Թումանյանը, Սողոմոն Սողոմոնյանը, ով Կոմիտասներ եւ Լևոն Շանթը ծնվել էին 1869 թվականին, իսկ Ավետիք Սահակյանը ավելի 1875-ին։ Գեցեք Տարոն, այդպես մանրակրկիտ գիտեք, թե մեր մեծերը երբ են ծնվել։ Ես կարծում եմ, մեր պատմությունը ճանաչել իսկապես կարևոր հատկանիշներից մեկն է։ Եվ այս պահին մենք հասել ենք որոշիչ եզրագծին։ 12-րդ հարցն է, սիրելի մասնակիցներ։ Առանց հուսահատության եւ առանց վախենալու լսում ենք հարցը։ Ալանաց որ արքայադստերն է փախցրել Արտաշես արքան ըստ Մովսես Խորենացու ավանդազրույցի։ Սահականուշ, Սեդա, Սանդուխտ, Սաթենիկ։ Ալանաց որ արքայադստերն է փախցրել Արտաշես արքան ըստ Մովսես Խորենացու ավանդազրույցի։ Սաթենիկին։ 10 ճիշտ պատասխան ունենք եւ լսում ենք Կարլեն Հակոբյանին։ Ալանները ասպատակում էին հայկը եւ Արտաշեսը ճարճախիշ պարտության մատնելով ալանների թակավորին գերեվարես նրա որդուն, իսկ վերջինիս քույրը Սաթենիկն էր,
որն էլ եկավ բարեխոսելու։ Արտաշեսը սիրահարվեց նրան եւ համաձայն լեգենդի ամուսնացավ նրա հետ։ Բրավո, Կարլեն, շատ լավ էր, շատ ճիշտ ու գիտեք ծավալուն պատասխան էր, կարծում եմ ծափահարությունները վարժի ոգևորել։ Մարավան, որ մենք այս պահին պետք է նայենք մեր մրցաշարային ախուսակին։ Եվ որքան էլ ցավալի չի, սակայն միայն մեր 6 մասնակիցները կարող են անցնել երկրորդ փուլ։ Այն 6 մասնակիցները, որոնք ունեն առավելագույն միավորներ։ Դա մեզ կասի ցուցատախտակը։ Ցուցատախտակն ասում է, որ անհավանական մի բան, Տարոն Հարությունյանը 12 միավորով առաջ է անցել բոլորից, ա նշանակում է, որ նա պատասխանել է բոլոր 12 հարցերին, իմ տված։ Ժաննա Մինասյանը 11 միավոր, Գայանե Զաքարյանը 10 միավորով, Աննա Թոմասյանը, Խաչիկ Նալբանդյանը 9-ական միավորով։ Մենք ունենք 5 հոգի, 5 մասնակից, որոնք արդեն երկրորդ փուլում են, եւ ուզում եմ հիշեցնել, որ ունենք ընդամենը 1 տեղ և բավականին լուրջ մրցակցություն, այնպես որ շարունակում եմ տալ հավելյալ հարցերը, որպեսզի հասկանանք, թե ով է համալրելու մեր 5 հոգանոց արդեն ձևավորված խումբը։ Գնացինք։ Երաժշտական որ խմբի անդամ է եղել Բյորն Ուլվեուսը։ Queen, Led Zeppelin, The Beatles, ABBA։ Երաժշտական որ խմբի անդամ է եղել Բյորն Ուլվեուսը։ ABBA խմբի մասին է խոսքը, 4 ճիշտ պատասխան ունենք եւ սիրով լսում ենք Կարլեն Հակոբյանին։ Ես լսում եմ ABBA երաժշտախմբի երգերը եւ ծանոթ եի այդ երգչին։ Ինչ հաճելի է, որ դուք ոչ միայն լսում եք, այլև գիտեք երաժիշտներին։ Սա հիացնում է, ուրախացնում է, ոգևորում է, իսկ ես կրկին ուզում եմ դիմել մեր մրցաշարային աղյուսակի օգնությանը։ Արդյոք փոփոխություն եղավ թե ոչ։ Այո, եղավ։ Ահա հենց այս պատասխանի շնորհիվ Կարլեն Հակոբյանը համալրեց մեր 6 միակը եւ հայտնվեց երկրորդ փուլում։ Ես առաջարկում եմ ծափարել այն մյուս մասնակիցներին, որոնք շատ սիրուն, շատ գեղեցիկ, շատ լիարժեք խաղ ցույց տվեցին։ Միխայել Հարությունյան, Նարեկ Զորողյան, Աննա Սարգսյան, Դավիթ Մկրտչյան, Լիլիթ Բակունց, Գարեգին Պետրոսյան, դուք փայլուն էիք այսօր այստեղ, վստահ եմ մայլ առիթներով կհանդիպենք։ Իսկ այս պահին հիշեցնում եմ, որ երկրորդ փուլում հանդիպելու են Տարոն Հարությունյանի հետ 12 միավորով առաջատար, Ժաննա Մինասյանի, Գայանե Զաքարյանի, Աննա Թովմասյանի, Խաչիկ Նալբանդյանի եւ Կարլեն Հակոբյանի հետ։ Դե ինչ, կհանդիպենք երկրորդ փուլում։ Շատ սիրելի եւ արդեն հարազատ դարձած մասնակիցներ, շնորհավորում եմ երկրորդ փուլ գալու կապակցությամբ։ Սակայն, որպեսզի մենք սկսենք երկրորդ փուլը, պետք է անցնենք գաղտնազերծում փորձության միջով։ Ձեր առջև թվերն են, ձեր թաբերին թվերն են, եւ թվերի ներքևում դուք տեսնում եք հայերեն տառերը։ Ձեզ կներկայացվի հուշող բառը կամ արտահայտությունը, եւ դուք պետք է համադրելով տառերը թվերին գտնեք գաղտնաբառը։ Հիշեցնում եմ, որ արագությամբ այս փորձությունը հաղթահարած մասնակիցը ունենալու է բացառիկ եւ վստահության միակ հնարավորությունը 12 տարբեր թեմաներից ընտրելու իր համար ամենից հետաքրքիր կամ հարմարավետ թեման։ Սա առավելություն է, որից դուք կարող եք օգտվել։ Ես ձեզ ներկայացնեմ օրինակը։ Նկարչի գործիք, ենթադրենք։ Թվերն են 8, 8, 5, 3, 6։ 8 թվի ներքո վտարն է թաքնված, մյուս 8-ի ներքո ժն է, 5-ի տակ ձ, 3-ի տակ ի եւ այսպիսով վրցինն էր որպես նկարչի գործիք։ Սա իբրև գաղտնաբար չէր, բայց իբրև օրինակ էր։ Եթե դուք պատրաստ եք, ես այս պահին ձեզ ներկայացնեմ արդեն առաջադրանքը։ Պետություն Ամերիկայում։ Թվերն են 5, 2, 9, 8, 3, 4, 1։ Տարոն, դուք ինձ այսօր չեք դադարում զարմացնել։ Խոսքը Մեքսիկայի մասին էր եւ Մեքսիկան էր այն գաղտնաբառը, որը մենք պահել էին։ Բացառիկ արագությամբ Տարոն Հարությունյանը գտավ այդ
Գաղտնաբառը, ինչի կապակցությամբ ես շնորհավորում եմ եւ ազդարարում, որ երկրորդ փուլը կխաղանք հետեւյալ հաջորդականությամբ։ Տարոն Հարությունյան բացառիկ արագությամբ գտավ գաղտնաբառը։ Խաչիկ Նալբանդյան, Ժաննա Մինասյան, Կարլեն Հակոբյան, Աննա Թովմասյան, Գայանե Զաքարյան։ Շատ խելացի ու հրաշալի պատանիների ձևավորված երկրորդ փուլը, եւ ես ներկայացնում եմ ձեզ մեր երկրորդ փուլի կանոնները։ Մենք ունենք 12 կատեգորիա, յուրաքանչյուրը հատուկ մշակվել է ձեզ համար, եւ դուք յուրաքանչյուրը ունենալու եք երկուական հնարավորություն ընտրելու այս թեմաներից որը որ կամենաք։ Տրվելու է 60 վայրկյան ժամանակ, որպեսզի դուք փորձեք պատասխանել առավելագույն քանակի հարցերին։ Այսպիսով մեր 12 թեմաներն են այսօրվա համար. հայոց լեզու, աշխարհագրություն, մաթեմատիկա, դիցաբանություն, տիեզերք, հայոց պատմություն, համաշխարհային պատմություն, Հայաստան, հայ գրականություն, ֆուտբոլ, մշակույթ եւ գաղտնիք։ Եթե դուք պատրաստ եք, ես սիրով խաղը սկսում եմ եւ իհարկե սկսում եմ ամենից արագ եւ այսօր բացառիկ կերպով 12 բոլոր հարցերին պատասխանած Տարոն Հարությունյանի հետ։ Տարոն, հաճելի եւ զարմանալի փաստ էր, որ դուք բոլոր 12 հարցերին էլ պատասխանեցիք առաջին փուլում։ Հիմա երկրորդ փուլում եք եւ ես գիտեմ, որ ձեզ վրա մեծ տպավորություն է գործել 7-ը ֆիլմը, ճիշտ եմ։ Այո։ Կասեք, ինչով է այն ազդել։ Ինչով է տպավորել։ Նախ այնտեղ բոլոր մահացու մեղքերի մասին է պատմում եւ այդ մահացու մեղքերը սովորեցնում է, որ պետք է չգործել այդ մահացու մեղքերը, քանի որ դրա համար վաղ թե ուշ պատժվելու ես։ Հետաքրքիր է։ Ինձ թվում է ձեր այս ասացից հետո, ովքեր որ չեն դիտել այդ ֆիլմը, մեկ անգամ եւս առիթ կլինի, որպեսզի նայեն ու փորձեն հասկանալ այն խորությամբ, որով որ դուք մեզ պատմեցիք։ Մենք ունենք շատ հետաքրքիր 12 թեմաներ, որն եք ընտրում։ Մաթեմատիկա։ Իհարկե, ինչպես հենց սկզբից էլ ասացիք, ձեր սիրած թեման մաթեմատիկան է եւ այն էլ ընտրեցիք։ Թեման ընտրված է։ Պատրաստ եք, Տարուն։ Այո։ Գնացինք։ Քանի կետում են հատվում զուգահեռ ուղիղները։ Ոչ մի։ Ճիշտ է։ Որ լեզվից է առաջացել ֆունկցիա բառը։ Հունարեն։ Լատիներեն։ Ինչ անկյուն է գծում Արմինը կիսաշրջադարձի ժամանակ։ Ուղիղ 180 աստիճանի փրված անկյուն։ Ինչի հավասար -8 թվի բացարձակ արժեքը, ճիշտ է։ Քանի կողմ ունի կանոնավոր 6 անկյունը։ 6, ճիշտ է։ Ինչի հավասար 600 թվի 1%-ը։ 6, ճիշտ է։ Որն է 1/7 ֆոտորակի հայտարարը, ճիշտ է։ Քանի կիլոգրամ է պարունակում 2 տոննան։ 2000։ Շատ ճիշտ է։ Ինչի հավասար 10 քառակուսու թվանշանների արտադրյալը։ 0։ Ճիշտ է։ Քանի աստիճանի անկյան տակ են հատվում շեղանկյան անկյունագծերը։ 90։ Որ երկում է ծնվել աշխարհի առաջակ մաթեմատիկոս Իսահակ Նյուտոնը։ Անգլիա։ Այո, ճիշտ է։ Ինչի հավասար 22 թվի թվանշանների հարաբերությունը։ 1։ Շատ ճիշտ է։ Որ թվի 100%-ն է հավասար 8-ի։ 80։ 8։ Ինչի է հավասար 81 թվի քառակուսային արմատը։ 9։ Ճիշտ է։ Քանի աստիճանի անկյունն է հավասար ուղիղ անկյան երապատիկին։ 270։ Այո, ճիշտ է։ Ինչի հավասար 5 սանտիմետր կողմով քառակուսու մակերեսը։ 25։ Շատ ճիշտ է։ Շատ ճիշտ է եւ ունի 12 ճիշտ պատասխան։ Տարոն, այսօր 12-ը ձեր թիվն է եւ ես իսկապես ուրախ եմ։ Իսկ ես այս պահին սիրով այս հրաշալի մեկնարկը շարունակում եմ Խաչիկ Նալբանդյանի հետ։ Խաչիկ, դուք սիրում եք ֆուտբոլ։ Իհարկե։ Իհարկե։ Իսկ ո՞րն է ձեր սիրելի ֆուտբոլային ակումբը։ Բարսելոնան։ Եվ վերջ։ Այո։ Ներում բեկում չկա։ Փոփոխություն, դուք հավատարիմ եք այդ թիմին։ Լավ, իսկ ո՞րն է ձեր երազանքը։ Գնալ Բարսելոնա տեսնել Բարսելոնա թիմի հանդիպումը Նոու Կամպում։ Ես դες վստահեցնում եմ, որ դա լրիվ ուրիշ զգացողություն է, եւ իսկապես չսիրես էլ այդ թիմը, եթե տեսնում ես ինչպես են խաղում իրականում։ Լրիվ այլ պատկերը։ Իսկ ո՞ր է սիրելի ֆուտբոլիստ։ Լիոնել Մեսին։ Դե իհարկե, ասում են Աստծուց տրված ֆուտբոլիստ է, նա տաղանդավորագույն։ Իսկ այս պահին ֆուտբոլը ֆուտբոլ, Բարսան Բարսա, բայց մենք ունենք թեմաներ։ Ֆուտբոլ։ Ֆուտբոլ։ Թեման ընտրված է։ Պատրաստ եք, Խաչիկ։ Այո։
Գնացինք. 21-րդ դարում ուկրաինացի որ ֆուտբոլիստն է արժանացել ոչ թե դնդակի, շատ ճիշտ է։ Ուրուգվայի որ քաղաքում է տեղի ունեցել ֆուտբոլի աշխարհի առաջին առաջնության եզրափակիչը Մոնտեվիդեո։ Ինչ պետք է նշանակի մրցավարը, եթե ֆուտբոլիստը սեփական դուգանային հրաապարակում իտումավոր ձեռքով է խաղում, շատ ճիշտ է։ Պորտուգալացի որ մասնագետն է ներկայումս գլխավորում Մանչեսթեր Յունայթեդը։ Ժոզե Մորինյո։ Այո, ճիշտ է։ Քանի անգամ են աֆրիկան ներկայացող հավաքականներ դարձել աշխարհի չեմպիոն։ Ոչ մի ճիշտ է։ Իտալական որ ֆուտբոլային ակումբի խաղացողներն են անվանվում Ռոսոներիներ։ Միլան։ Այո, ճիշտ է, որ համարի մարզաշապիկով է Յուվենտուսում հանդես գալիս Ջանլուիջի Բուֆոնը։ Շատ ճիշտ է։ Լեհաստանում եւ որ երկում է տեղ ունեցել Եվրոպայի 2012 թվականի առաջնությունը։ Ճիշտ է։ Իսպանական որ ակումբում է հանդես գալիս Անտուան Գրիզմանը։ Ատլետիկո Մադրիդ։ Այո, ճիշտ է, ճիշտ է։ Միլանյան որ ակումբի գույներն են սևն ու կապույտը։ Ինտեր։ Ճիշտ է, որ երկի առաջնությունում են հանդես գալիս Վասկո դա Գամա, Կորինթիաս եւ Պորտուգալիա։ Բրազիլիա։ Որքան է տևում ոչ հոգի արդյունքի դեպքում նշանակվող լրացուցիչ ժամանակի մեկ խաղակեսը 15 վերջին հանդիպումների ընթացքում ով է պաշտպանում Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի դարպասը։ Անցանք։ Արսեն Բեգլարյան, որ աշխարհամասի առաջնության գործող չեմպիոնը Չիլիի հավաքականը հարավային Ամերիկա։ Այո, 10 ճիշտ պատասխան ունի մեր Խաչիկն Ալբանդյանը, փայլուն ֆուտբոլային մեկնաբան կլինեիք դուք Խաչիկ այսպիսի մացություններով։ Դե ինչ, հուսով եմ ձեր երազանքները կիրականանան, իսկ մենք խաղը շարունակում ենք Ժաննա Մինասյանի հետ։ Ժաննա, ես շատ սիրում եմ արկածային գրականություն եւ ես անչափ ուրախացա, որ ձեզ համար տպավորիչ գիրք է եղել Ժյուլ Վերնի Խորհրդավոր կղզին վեպը, մի ասեք այդքան։ Այո, խորհրդավոր կղզին վեպը։ Իսկ ինչն էր առավել հետաքրքիր եւ ազդեցիկ։ Ինձ հետաքրքրեց նրանց գիտելիքը եւ նաեւ որի շնորհիվ նրանք կարողացան գոյատևել անմարդաբնակ կղզում, ստեղծեցին շատ գործիքներ իրեր, որոնց միջոցով նրանք ապրում են եւ երկար ժամանակ ապրեցին այդտեղ։ Ընտիր, լավ է, որ այդպիսով տպավորվել եք եւ գիտեք, որ գիտելիքը իսկապես լուրջ բանալի է, որը բացում է շատ դռներ։ Մենք ունենք հրաշալի թեմաներ՝ հայոց լեզու, աշխարհագրություն, դիցաբանություն, տիեզերք, հայոց պատմություն, համաշխարհային պատմություն, Հայաստան, հայ գրականություն, մշակույթ եւ գաղտնիք։ Որն եք նախընտրում։ Հայոց լեզու։ Հայոց լեզու։ Թեման ընտրված է։ Ժաննա, պատրաստ եք։ Այո։ Գնացինք։ Որն է Քաջարի ազգականի երկրորդ արմատը։ Արի։ Այո, ճիշտ է։ Ձայնարկությունից բացի որն է վերաբերմունքային իմաստ։ Շատ ճիշտ է։ Աստվածաշունչ բարի արմատներից քանիսն են գոյական։ Երկուսը։ Ճիշտ է։ Որ թվով է դրված ենթական ծնվում են նրանք ճիշտ ժամանակին նախադասության մեջ։ Եզակի։ Հոգնակի։ Ամենից հաճախ որ կետադրական նշանն է դրվում նախադասությունների վերջին։ Վերջակետ։ Ճիշտ է։ Պտուղը ինչից հեռու չի ընկնում համաձայն հայկական առածի։ Ծառից։ Ճիշտ է։ Որ խոսքի մասով է արտահայտված ենթական նա դպրոցում գերազանց է սովորում նախադասության մեջ։ Դերանուն։ Այո, ճիշտ է։ Ինչպեսի ոճը համարում գիտության ոլորտում, շատ ճիշտ է։ Վերաբերականների որ խմբին է պատկանում նամանավան բառը, շատ ճիշտ է։ Շաբաթվավոր օրվա անվանման բուն նշանակությունը հանգիստ դաթար շաբաթ։ Կետաճական որ նշանն է գործածվում երկու նախադասությունների միջև, եթե երկրորդը նախորդի բացատրությունն է միջակետ, որ միջատների խումբն են անվանում պարս։ Մեղու։ Ճիշտ է։ Գոյականական անդամի որ լրացումը կարող է լինել բուն մասնավորեցնող պարագայական եւ մասնական բացահայտիչ։ Ինչպես է հնչում հարցնել բայի անցյալ կատարյալի եզակի առաջին դեմքը։ Հարցրու։ Հարցրի, որ վերջավորությամբ է կազմում ոտնաձայն բառի հոգնակին։ Էր։ Այո, 9 ճիշտ պատասխան։ Հրաշալի մեկնարկը երյակը տվեց։ Խաղը շարունակում են Կարլեն Հակոբյանի հետ։ Կարլեն, դուք նշեցիք ձեր խոսքում, եթե ես ճիշտ եմ հիշում, որ որոշ ժամանակ ապրել եք Ռուսաստանում, ճիշտ եմ։ Այո։ Որքան ժամանակ։ Մոտավորապես 2 տարի։ 2 տարի։ Եվ վերադարձակ Հայաստան այնուհետև։ Դժվար չէր այդ անցումը Ռուսաստանից Հայաստան, լեզվի, դպրոցի, ծրագրի։ Ոչ այդքան։ Ես կարծում եմ, որ գիտելիքներով կարելի է բոլոր բարդությունները հաղթահարել, չէ՞։ Կարլեն, դեռևս հետաքրքիր թեմաները շատ են, հուսով եմ ձեզ հետաքրքրող թեմա եւս կա։ Ես ընտրում եմ համաշխարհային պատմություն։ Շատ հաճելի թեմա է եւ բավականին համարցակ ընտրություն։ Թեման ընտրված է համաշխարհային պատմություն։ Պատրաստ եք, Կարլեն։ Այո։ Հրաշալի է։ Գնացինք։ Որ երկրի հայտի նախագահներից են Աբրահամ Լինքոլնը, Ջոն Քենեդին, այո, ճիշտ է։
Հնագույն որտերություններում են իշխել Չին եւ Մին, ճիշտ է, որ առաքյալն է համարվում Հռոմի առաջին պապը։ Պետրոս։ Այո, ճիշտ է։ Հին աշխարհի որ խոշորագույն տիրակալի ծնողներն էին Ֆիլիպոս Արքայինը ու Ազատագուրը։ Շատ ճիշտ է, որ թռչուններն են լեգենդի համաձայն փրկել Հռոմը։ Սագիրը։ Այո, ճիշտ է, ինչպես էին կոչվում հին հունական քաղաքպետությունները, ճիշտ է, որ արքայատոմը սկսեց իշխել Ռուսաստանի Ֆեդերալ։ Շատ ճիշտ է։ Ինչպես է կոչվում այն գիրքը, որտեղ գրին են արմած Մուհամեդի բանավոր քարոզները։ Ղուրան։ Այո, ճիշտ է, ինչպես է կոչվում ավատատիրություն տերմինի միջած, ճիշտ է, համաշխարհային որը որ պատերազմի ժամանակ է տեղ ունեցել ԱՄՆ-ի կողմից ճապոնական։ Այո, ճիշտ է, միջնադարյան տիրակալ խավին բնութագրող որ բառնեցակել աստ, ճիշտ է, ինչպես էին անվանում հին Եգիպտոսի կառավարիչները, շատ ճիշտ է, ասիական որ երկրում է հայտան գործել հրանոթը, ճիշտ է, Հնդկաստանի որկին քաղաքական գործի որդին է Ռաջիվ Գանդին, անցանք Ինդիրա Գանդիի, որ ռումբի ստեղծման աշխատանքներն է ղեկավարել Օպենհեյմերը, մոտոմային, այո, ճիշտ է, ինչ էկզոտիկ հսկայական կենթանիների էր օգտագործում Գյուրոս Արքանտյոշ, ճիշտ է, առաջին աշխարհամարտի որ խմբավորման է միանում Բուլղարիան 1915 թվականին, մի րոպե, երակ միություն, այո, օհ, ներեցեք 16 ճիշտ պատասխան։ Դե ինչ ասեմ, ինչ լավ է, որ ես չէի հասցնում ընթերնել, կարդալ, ընթերցել հարցերը։ Նայենք ցուցատախտակին, նայենք մեր մրցաշարային աղյուսակին և տեսնենք, թե ինչ արեցին ինձ հետ մեր 4 մասնակիցները։ Կարլեն Հակոբյանը 16 միավորով անցավ առաջին բոլոր ընկերներից, բայց Տարոն Հարությունյանը ունի 12 միավոր, որը հրաշալի ցուցանիշ է նույնպես։ Խաչիկ Նալբանդյանը 10 միավոր եւ մեր գեղեցկուհի Ժաննա Մինասյանը դրեց լավ մեկնարկ աղջիկների համար 9 միավոր, ինչու ոչ, եւ գիտեք այսօր զարմանալի է, որ 9 միավորը դեռևս ամենացածր սանդղակն է, ինչը որ սովորաբար լինում է առավելագույն։ Իսկ ես խաղը շարունակում եմ Աննա Թովմասյանի հետ։ Աննա, նախքան ձեր թեմատիկ ընտրությունը մի փոքր զրուցենք։ Եթե չեմ սխալվում, դուք գրել եք ձեր ցանկությունների կամ երազանքների շարքում, որ եթե ձեզ տրվեր շատ մեծ գումար, դուք կփորձեիք հետ գնել Արևելյան Հայաստանի տարածքները։ Հաճելի ու հետաքրքիր փաստ էր։ Իսկ հետ գնելուց հետո ինչ եք կարծում, կկարողանայինք ապրեցնել այդ տարածքները։ Կարծում եմ այո, որովհետև հայերը արդեն քանի տարի է ձգտում են դրան, փորձում են թեկուզև նվաճել, ու եթե գնայինք եւ լիներ այդ տարածքները Հայաստանում, հաստատ ինչ-որ մի բան կմտածեինք, էլի։ Լավ, իսկ արդյոք կարողանում ենք մենք ապրեցնել այսօրվա Հայաստանի Հանրապետության սահմաններից ներս գտնվող որոշ տարածքներ։ Դե, կարծում եմ, դե հարցը սրետորական էր, ցավոք սրտի ոչ միշտ։ Բայց այնքան լավ է, որ դուք ունեք այդպիսի երազանքներ։ Ընտրեք թեման։ Աշխարհագրություն։ Աշխարհագրություն, թեման ընտրված է։ Պատրաստ եք աննա։ Այո, ինչպես միշտ։ Գնացինք։ Որն է Աֆրիկա մայրցամաքի ամենամեծ լիճը։ Վիկտորիա, ճիշտ է։ Ասիական որ երկրի մայրաքաղաքն է Դուշանբեն։ Տաջիկստան։ Այո, ճիշտ է։ Որ երկրի տարածքում է գտնվում աշխարհի առաջ Ստոունհենջը։ Մեծ Բրիտանիա։ Այո, ճիշտ է։ Որ մայրցամաքով է հոսում Կոնգո գետը։ Աֆրիկա։ Ճիշտ է։ Որ է Հարավաֆրիկյան Հանրապետության վարչական մայրաքաղաքը։ Չեմ հիշում։ Պրետորիա։ Որ երկրի տարածքում է գտնվում Yellowstone-ի ազգային արգելոցը։ Շրիլանկա։ ԱՄՆ։ Որ օվկիանոսում է գտնվում Ֆլորիդայի թերակղզին։ Ատլանտյան։ Այո, ճիշտ է, որ մայրցամաքում են գտնվում Բուրկինա Ֆասո եւ Լեսոտո պետությունները։ Աֆրիկա։ Ճիշտ է։ Ասիական որ երկրի նախկին մայրաքաղաքներ Ալմաաթան։ Ղազախստան։ Այո, ճիշտ է, որ ծովի ափին է գտնվում Վրաստանի Բաթումի քաղաքը։ Ճիշտ է։ Քանի պետությանն է սահմանակցում Արցախի Հանրապետությունը։ 1 3 Եվրոպական որ քաղաքում է գտնվում Ջուզեպե Մեացա մարզադաշտը։ Հռոմ։ Միլան։ Որ քաղաքի մերձակայքում է գործում Պուլկովո Օթանավակայանը։ Փաս։ Սանկտ Պետերբուրգ, ինչ լեզով է խոսում Լվով քաղաքի բնակիչների մեծամասնությունը։ Ռուսերեն։ Ուկրաիներեն, բալես։ Ու ճիշտ պատասխան աննա բոլորովին էլ վաճի այսօրվա չափորոշիչները հաշվի առնելով։ Եվ ես պատկերացնում եմ Գայանեի վիճակը, որն անհամբերությամբ սպասում է իր հերթին։ Այո, խաղը շարունակում են Գայանե Զաքարյանի հետ։ Գայանե, դուք որոշել եք դառնալ իրավաբան։ Այո։ Ինչու՞։ Զգում եք պակաս այդ դաշտում։ Դե, ոչ այնքան, ուղղակի ինձ հետաքրքրում է այդ մասնակցությունը։ Չգիտեմ, տարբեր։ Ամեն դեպքում, եթե դուք դառնաք իրավաբան, դուք կլինեք չնաշխարիկ իրավաբան եւ ձեր հմայքով կգերեք բոլորին, որոնք ներկա կգտնվեն ձեր գործերին։ Իսկ այս պահին ընտրենք թեմա։ Տիեզերք։ Շատ գեղեցիկ թեմա եք ընտրել, տիեզերք, բայց այդ հոգոցը ինձ մի քիչ վախեցրեց։ Լավ թեմա է, եւ եթե դուք պատրաստ եք, հիշեցնում եմ, որ արագությունը իսկապես կարևոր է, պատրաստ եք։
Այո։ Դե գնացինք։ Որ մոլորակն է գտնվում գեոցենտրիկ համակարգի կենտրոնում։ Անցանք։ Երկիր։ Ինչ ազգության է եղել աստղագետ Նիկոլայ Կոպերնիկոսը։ Անցանք։ Լե։ Որ մոլորակի հայերեն անվանումն է Երևակ։ Սատուրն։ Ճիշտ է։ 1969 թվականին որ ամսին է մարդկությունն առաջին անգամ ոտք դրել լուսնի վրա։ Սեպտեմբեր։ Հուլիս։ Երկնային որ մարմնի շուրջ են պտտվում մեր գալակտիկայի մոլորակները։ Արեգակի։ Արեգակի։ Որ լեզվից է առաջացել Մարս մոլորակի անունը։ Հիտալերեն։ Լատիներեն։ Ինչպես է կոչվում տիեզերքի առաջացման սկզբնական պահը։ Այո, ճիշտ է։ Որ համաստեղությունում է գտնվում մեզ ամենամոտ պրոքսիմա աստղը։ Ցիշկաթին։ Կենտավրոս։ Որ մոլորակն են հաճախ անվանում առավոտյան աստղ։ Անցանք։ Վեներա։ Իտալացի որ աստղագետն էր փորձեր կատարում Պիզայի աշտարակի վրա։ Պատասխան։ Գալիլեո Գալիլեյ։ Գալիլեյո։ Անցանք։ Որն է արեգակնային համակարգի երկրորդ ամենափոքր մոլորակը։ Մերկուրի։ Մարս։ Որ մոլորակն ունի օրվա ամենակարճ տևողությունը։ Մերկուրի։ Յուպիտեր։ Երեք ճիշտ պատասխան ունեք։ Դուք գեղեցկուհի Գայան եք, բայց այս ափարությունները միայն ձեզ համար են հնչում։ Եվ այս պահին մենք նայում ենք մրցաշարային արժույթին և տեսնենք, թե ինչպիսի ցուցանիշ գրանցվեց մեր բոլոր մասնակիցների խաղից հետո։ Իսկ ցուցանիշն այսպիսին է, ինչպես եւ նշել էի ամենասկզբում, Կարլեն Հակոբյանը 16 միավորով առաջատար է, Տարոն Հարությունյանը 12 միավորով շատ հաստատուն եւ Խաչիկ Նալբանդյանը 10 միավորով նրանց հետեւից։ Դե ինչ, ջենտլմեններ, այս խաղը կարծես ձեզ մոտ այսօր շատ է հաջողում, իսկ մենք կշարունակենք երկրորդ շրջանը կարճատև դաթարից հետո։ Երկրորդ փուլի երկրորդ շրջանին ենք հասել եւ ես ուզում եմ պատմել իմ ոգևորությունը ոչ թե խոսքերով, այլ անցնելով բուն գործին։ Խաղը շարունակում ենք եւ շարունակում ենք Տարոն Հարությունյանի հետ։ Տարոն։ Թույլ տվեք հիշեցնել թեմաները. դիցաբանություն, Հայաստան, հայոց պատմություն, հայ գրականություն, մշակույթ եւ գաղտնիք։ Հայոց պատմություն։ Հայոց պատմություն, ասաց Տարոնը, ես ընդունում եմ ձեր որոշումը։ Պատրաստ եք։ Այո։ Գնացինք։ Միջնադարյան Հայաստանի որ գործակալության գլուխ էր կանգնած հազարապետը։ Հազարապետը։ Այո, ճիշտ է։ Որ երկրի թակավորն էր Հայաստանը բռնի ուժով կրոնափոխարել ճանաչ։ Պարսկաստան։ Ճիշտ է։ Բերլինի կոնֆերանսում հայոց որ կաթողիկոսը հայկական, ճիշտ է։ Թակավորական որ դինաստիայի ներկայացուցիչներ Աշոտ Երկաթը, շատ ճիշտ է։ Որ երկու երկրների միջև է տեղի ունեցել Հայաստանի առաջին։ Պարսկաստան եւ Բյուզանդիա։ Հռոմ եւ Պարսկաստան։ Աշխարհի ամենաբազմամթան որ լեզվանտանիքին է պատկանում հայերեն։ Հնդեվրոպական։ Շատ ճիշտ է։ Ով է վարք մաշտոցի աշխատության հեղինակը, ճիշտ է։ Որ թվականին է տեղի ունեցել մանաստեղծի ճակատը։ 1751։ 1071։ Որ դարում էր Հայաստանի մարզպան եղել Վասակ Սյունին։ 5-րդ։ Ճիշտ է։ Ինչ էր Էրատոթագուհու եղբորանունը, որ կառավարում էր քրոջ հետ միասին։ Ճիշտ է, Տիգրան 4-րդ։ Որ թվականին դաթարից գործել հայկական մարզպանությունը 646։ Արցախի որ բանկում է գտնում Գրիգոր Լուսավորչի Թորան Գրիգորիսի գերեզմանը, Ամարաս։ Որն է փոքր Կովկասի լեռնաշղթայի ամենաբարձր լեռնագագաթը։ Կապուջու։ Այո, ճիշտ է։ Վաղարշի որ կրծեր եղբորն է 52 թվականին Պարսևական բանակը, ճիշտ է, քանի խոշոր նահանգից է բաղկացած եղել մեծ հայքը։ Շատ ճիշտ է։ Շատ, շատ ճիշտ է։ 11 ճիշտ պատասխան ունեք դուք, Տարոն։ Կրկին ուրախ եմ ու կրկին ոգևորված, շարունակում եմ խաղը Խաչիկ Նալբանդյանի հետ։ Խաչիկ, ձեր գործը հեշտ չէ, իմնել հեշտ չէ, բայց պետք է ընտրենք թեման։ Հայաստան։ Հայաստան, հստակորեն ու վստահորեն ընտրենք այս թեման, սա մեր երկիրն է եւ հուսով եմ, որ դուք լայնորեն ճանաչում եք։ Թեման ընտրված է։ Ես ձեզ հետ եմ։ Պատրաստ։ Գնացինք։ Որ կրոնն է դավանում Հայաստանի բնակչության մեծամասնությունը։ Քրիստոնեություն։ Ճիշտ է։ Քանի անգամ է փոփոխվել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, ճիշտ է։ Որ ամսին են Հայաստանում նշում երատոնը։ Անցանք։ Մայիս։ Ինչպես է կոչվում Ռուսաստանի Սուպերլիգայում հանդես եկող հայկական բասկետբոլային ակումբը։ Անցանք։ Ուրարտու։ Որ հայ կոմպոզիտորի արձանի հեղինակն է Դավիթ Բեջանյանը, Արնո Բաբաջանյան։ Որ Լեռան հյուսիսային ստորոտին է գտնվում Կապան քաղաքը։ Անցանք։ Խոստում։ Ինչ է հայտնի արձակագիր Լեռ Կամսարի իսկական ազգանունը։ Անցանք։ Թովմաղյան, որ թվականին է տեղի ունեցել Սպիտակի ավերիչ երկրաշարժը։ 1988։ Այո, ճիշտ եք։ Քանի անգամ է Երևանի Արարատը դարձել ԽՍՀՄ ֆուտբոլի գավաթակիր։ Անցանք։ 2։ Որ գույնն է գտնվում Հայաստանի Հանրապետության դրոշի մեջտեղում, ճիշտ է։ Հայ որ նկարչի վրցինն է պատկանում Վարդանանք Գոբելենը։ Մարտիրոս Սարյան, Գրիգոր Խանջյան, որ սպորտաձևի ներկայացուցիչ է Օլիմպիական փոխ-չեմպիոն Գոր Մինասյանը։ Անցանք։ Ծանրամարտ։
Հայաստանի որ մարզում է գտնվում Մոշական գյուղը։ Արագածոտ։ Այո, ճիշտ է։ Որ քաղաքում է ծնվել հայ հայտնի դերասան Վահրամ Փափազյանը, Կոստանդնուպոլիս։ Քանի եկեղեցական համալիր է գտնվում Սևանի թերակղզում։ 1-2։ Որ սպորտաձևում է օլիմպիական չեմպիոն դարձել Հրաչ Հապետիկյանը։ Հրաձգություն։ Եվ ծափահարություններ, 5 ճիշտ պատասխանը բոլորովին էլ վատ ցուցանիշ չի երկրորդ շրջանի համար։ Եվ կարծում եմ, սա կփաստի հենց մրցաշարային արժուսակը, որին էլ դիմում եմ նորից ու կրկին։ Ցուցատախտակ, ցուցատախտակ։ Մեր այսօրվա տաղանդավոր երիտասարդների միավորների աշխարհը մեզ ցույց տուր։ Եվ Տարոն Հարությունյանը դեռևս երկրորդ շրջանից հետո ունի 23 անփոփոխ միավորը։ Ուզում եմ ասել, Կարլենը դեռ չի անցել իր երկրորդ շրջանը, բայց 16 միավոր ունի եւ Խաչիկ Նալբանդյանը հաստատեց իր դիրքը 15 միավորով։ Խաղը շարունակում ենք Ժաննա Մինասյանի հետ։ Ժաննա, հայ գրականություն։ Հայ գրականություն։ Թեման ընտրված է, ձեր ցանկությունն է, ես էլ կատարողն եմ։ Ուշադիր, պատրաստ եք։ Այո։ Գնացինք։ Որ դարի դեպքերն են պատկերված Վարդանանք պատմավեպում, որտեղ ճիշտ է։ Որ կենթանու երախնը մեջտեղից կիսել Սասնա Ծրար Երևանի հերոսը, ճիշտ է։ Ինչ ընդհանուր թեմատիկա ունեն Վահան Տերյանի Երկիր Նայիրի շարքի բոլոր բանաստեղծությունները։ Սեր, հայրենասիրական։ Նայիրի Զարյանի, որ ողբերգության հերոսներից են Շամիրամը եւ Նվարդը։ Այո, ճիշտ է։ Ինչպես է կոչվում Մխիթար Գոշի ամենախոշոր գիտական աշխատանքը, շատ ճիշտ է։ Որ դարի պատմիչներ են Եղիշեն Ագաթան Գեղոս եւ Փաստոս Բյուզանդը 5-րդ։ 16 տողանոց չափածով Վահագնը, պոեմ, որ գույնի ձին է հիշատակում ասել Բաքուցի, շատ ճիշտ է։ Ինչպես է կոչվում 4 տողանոց չափածով ստեղծագործության ժանրը, որոնցով հայ գրականության մեջ հայտնի է։ Այո, շատ ճիշտ է։ Ում է սպանում Սամվելը համանուն վեպի վերջին տողերում։ Այո, ճիշտ է։ Որ ժողովածուի մեջ է Դանիել Վարժանը նկարագրել հացի ստեղծման հացին երկը, 20-րդ դարի, որ հեղինակի ստեղծագործություններում է առանձնատուկ տեղ գրավում այր երկությունը։ Ճիշտ է։ Ինչպես է կոչվում հայերենի այն տեսակը, որը գործածվել է 13-ին, շատ ճիշտ է։ Շատ ճիշտ է, 12 ճիշտ պատասխան։ Ժաննա, սա լրիվ ուրիշ ցուցանիշ էր, եւ ձեզ ասեմ, բավականին վտանգավոր խաղ։ Մենք խաղը շարունակում ենք Կարլեն Հակոբյանի հետ։ Կարլեն, 3 թեմա ունենք. դիցաբանություն, մշակույթ եւ գաղտնիք։ Դիցաբանություն։ Դիցաբանություն, թեման ընտրված է։ Դե, գնացինք։ Իթաքեի որ հնարամիտ արքային ներ պատկանում, ճիշտ է։ Հունական դիցաբանության մեջ ինչի մուսաներ համարվում կլիոն։ Դա թատերգության։ Պատմության։ Որ ժողովուրդների պանթեոնից հեթանոսական դաշբոգ աստվածություն։ Սլավնական։ Այո, ճիշտ է։ Կատարած քանի սխրանքով է հայտի դարձել Հերակլեսը, ճիշտ է, ով է եգիպտական դիցաբանությունում համապատասխան հռոմեական Պլուտոնին, Օսիրիսը։ Ինչպես էր կոչվում Յասոնի նավը։ Արգոն։ Այո, ճիշտ է։ Հունական դիցաբանության մեջ որ կղզում է ծնվել Արտեմիս աստվածուհին։ Կիպրոս։ Դելոս։ Ինչի աստվածն էր հայկական դիցարանում Վանատուրը։ Դպրոցյան հյուրը։ Հյուրընկալության։ Հայոց դիցարանի, որ աստվածուհին է համապատասխան հունական հերային Զևսի կնոջը։ Անահիտ։ Այո, ճիշտ է։ Ինչն էին հին արաբներն անվանում Ջահանդամ։ Դժոխք։ Այո, ճիշտ է, որ լեռնային բնակում հունական դիցարանի աստվածները, ճիշտ է, Օդիսեսի փախստից հետո քանի աճ կուներ Կիկլոպոլի թեմը։ 0։ Այո, ճիշտ է։ Ինչ է սկանդինավյան առասպելական ութոտանի ձիու անունը։ Անցան։ Սլեյպնիր։ Ինչ էր գողացել Օլիմպոսից եւ նվիրել Մարտկանց Պրոմեթեուսը։ Կրակ։ Այո, ճիշտ է, որ հռոմեացին է գրել Էնեիդա պոեմը։ Անցան։ Վերգիլիոսը, որ պետության վերջին թագավորն էր Պրիամոսը։ Պրիամոս Տրոյա։ Այո! 10 ճիշտ պատասխան Կարլենի կողմից։ Ահա։ Ես չգիտեմ դուք ինչպես, ես այս խաղից հետո ինձ հետ հաստատ մի բան կլինի։ Սա ցնդելու խաղ է եւ այս շատ տարօրինակ հետաքրքիր եւ լի խաղը ես սիրով շարունակում եմ մեր մյուս գեղեցկուհու Աննա Թովմասյանի հետ։ Աննա, խորը թեմաներն են երկուսն էլ, եւ մշակույթը եւ գաղտնիքը, որն եք դուք ընտրում։ Մշակույթ։ Մշակույթ, շատ լավ է։ Թեման ընտրված է։ Արագությունը հիշեցնում եմ եւ ուզում եմ նշել, որ ամեն ինչ կարող է փոխվել ձեր ցուցանիշից ելնելով։ Պատրաստ։ Գնացինք։ Իսպանացի որ նկարիչն է Ժորժ Բրակի հետ միասին համարում կուբիզմի հիմնադիրը։ Փաս Պաբլո Պիկասո։ Ինչ ազգության ներկայացուցիչներ են գեղանկարիչները Իլիա Ռեպինը, Իսահակ Լևիտանը եւ Վիկտոր Վասինցովը, ճիշտ է։ Ուսումնական ինչ հաստատությունում է տեղի ունենում ապրենք մինչեւ երկու շաբթի խորհրդային ֆիլմի իրադարձությունը դպրոցում, որթագու պատվին են Աբուգոդոնոսոր արքան կառուցել կախոյի այգիներ, ճիշտ է։ Եվրոպական որ ազգության կոմպոզիտորի երաժշտությունը հնչում կնքահայրը ֆիլմում։
Գերմանացի։ Իտալացի։ Ինչ անուն ունեին միջնադարի հայտի նկարիչներ Կարավաջոն եւ Բոնարոտին։ Անուն։ Միքելանջելո։ Այո, ճիշտ է։ Նորվեգացի որ նկարիչն է, ճիճ կտավի հեղինակը։ Մունկ։ Այո, ճիշտ է։ Որ երկրում է ծնվել կոմպոզիտոր Վոլֆգանգ Ամադեոս Մոցարտը։ Աստրիա։ Ճիշտ է։ Ինչ ժանրի ստեղծագործություններ են Երկյուլ Պուարոյի մասին պատմող պատմածկներ ու դեպերը, ճիշտ է։ Սուպրեմատիզմի նշանավոր որ ներկայացուցիչն է պատկանում Սև շրջանը տավը։ Փաս Մալևիչ Կազիմիր։ Հայ որ մանրանկարչին էին անվանում Զարթանկարի վիրտուոզ։ Սարյան Թորոս Ռոսլին։ Ռեկորդների որ գրքում է հայտնվել Ջեք Նիկոլսոնը Ջոկերի դերի համար։ Փաս Գինեսի Ֆրանսիացի Ֆրանսիայից բացի որ երկում են տեղի ունեցել Լիսաբոնյան գաղտնիքներ ֆիլմի նկարահանումները։ Իտալիա Պորտուգալիա։ 6 ճիշտ պատասխան։ Եվ մենք վերջապես եզրափակում ենք երկրորդ շրջանը մեր գեղեցկու Հուգայանե Զաքարյանի հետ, որի համար ես հատուկ պահպանել եմ գաղտնիք թեման։ Ուզում եք ընտրել այդ թեման։ Այո։ Հրաշալի որոշում է Գայանե։ Դուք հեքիաթներ սիրում եք։ Այո, իհարկե։ Ուրեմն գաղտնիքի հետևում թաքնված է ոչ պակաս գաղտնիք հեքիաթներ թեման։ Ահա, ուրախացավ Գայանեն։ Դե ինչ, հիմա կփորփրենք ձեր հեքիաթների մասին իմացությունը։ Պատրաստ։ Գրացինք։ Մի կաթիլ ինչ է հիշատակվում Թումանյանի, ճիշտ է։ Ո՞վ է ամենահայտնի դանյացի հեքիաթագիրը, ճիշտ է։ Ում տուններ շտապում Կարմիր գլխարկը, ճիշտ է։ Սովորաբար քանի խնձոր են գտնում հեքիաթների վերջում, ճիշտ է։ Հեքիաթասաց որ եղբայրներն են ստեղծել Հենզելի եւ Գրետելի, ճիշտ է։ Դեմքի որ մասներ ձևափոխության ենթարկում ամեն անգամ երբ Պինոկիոս ստում էր, ճիշտ է։ Անդերսենի որ հեքիաթի հերոսներն են Կայը եւ Գերդան, Ձնե թագուհին, ճիշտ է։ Ինչ էր ֆրանսիացի հեքիաթագիր Պերոյի անունը, Շարլ, ճիշտ է։ Որ քաղաքում էր ապրում Նոսկովի հերոս Անգետիկը, Անցանք, ծաղիկների քաղաքում։ Սկանդինավիան որ երկում էր ապրում Սվանտե Սվանտեսոնը իր ընտանիքի հետ միասին, Անցանք, Շվեդիա։ Հայտնի հեքիաթում ինչ էր Լուսերեսի քրոջ անունը, Լուսերես Վարթերես, այո, ճիշտ է, Վարթերես։ Անահիտ հեքիաթի էկրանավորման մեջ որ շանն է հնչյունավոր, ճիշտ է։ Ինչից է հրաժարում ջրահարսը իր երազանքին հասնելու համար, ճիշտ է։ Որտեղ էր ապրում Կարլսոնը համաձայն գրքի գլուխներից մեկի տանիքում։ Ինչ էր Մալվինայի շանանունը։ Անցանք։ Արտեմոն։ Լուիս Քերոլի կերտած օրան հետացող կենթանին է հայտնի իր ժպիտով։ Կատու։ Չեշիրյան կատու։ Ճիշտ է, 13 ճիշտ պատասխան ունի Գայանեն։ Գիտեք, անկախ ամեն ինչից, ես ուզում եմ նշել, որ սա այն բացառիկ խաղերից էր, երբ ես յուրաքանչյուրի հետ խաղալով ոչ միայն հաճույք էի ստանում, այլև իսկապես մեծ պատիվ էր ձեզ հետ լինել նույն հարթակում։ Ես շնորհակալ եմ եւ հպարտ ձեզնով, բայց այս պահին մենք պետք է նայենք ցուցատախտակին։ Եվ ձեզնից միայն 3-ը, նրանք, որոնք ունեն առավելագույն քանակի միավորներ, կանցնեն 3-րդ եզրափակիչ փուլ։ Բայց ամեն դեպքում խաղը արժանիների խաղեր։ Մրցաշարային աղյուսակ, ցուցատախտակ։ Պատկերն այսպիսինն է. Կարլեն Հակոբյանը 26 միավորով առաջ է անցնում բոլորից։ Տարոն Հարությունյանը իր փայլուն խաղով 23 միավոր ունի եւ Ժաննա Մինասյանը մեր գեղեցկուհիներից միակը կարողացավ պատրել պատնեշը եւ հայտնվել 21 միավորով 3-րդ փուլում։ Դե ինչ, սիրելիներս, մյուս 3-ին ծափարենք նույն ջերմությամբ, նրանք արժանի են։ Գայանե Զաքարյան, Խաչիկ Նալբանդյան, Աննա Թովմասյան։ Մյուս 3-ի հետ արդեն 3-րդ փուլում կհանդիպենք։ Արմենիա հերոստանգերության եթերում դուք դիտում եք ամենախելացին ինտելեկտուալ հերոստահաղորդումը, որը բոլորիս տալիս է ուժ, կորով, որովհետև մենք հասկանում ենք, որ ունենք հիանալի պատանիներ եւ իսկապես մեր վաղվա օրը վստահելի ձեռքերում է։ Ես ուզում եմ նշել, որ այս կարևոր ու շնորհակալ գործին ինչպես միշտ մեր կողքին են մեր գործընկերները՝ Հայաստանի Հանրապետության Կրթության եւ Գիտության Նախարարությունը, Gazprom Armenia ընկերությունը եւ Yukom ընկերությունը։ Իսկ այսօրվա խաղի այս փուլում մնացել է 3 մասնակից։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ լավագույններից լավագույններն են մնացել, եւ ես սիրով ու հպարտությամբ ներկայացնում եմ նրանց։ Կարլեն Հակոբյան, Տարոն Հարությունյան, Ժաննա Մինասյան։ Դե ինչ, պարոնայք եւ գեղեցկուհի, դուք արդեն 3-րդ փուլում եք եւ այս փուլը սկսելու համար կրկին պետք է անցնենք գաղտնազերծում փորձության միջով։
գիտեք ամեն ինչ, գիտեք կանոնները, ուստի չեմ չարաշահում ձեր համբերությունը, այլ միանգամից անցնում եմ բուն առաջադրանքին հիշեցնելով։ Արագորեն այս փուլը, այս խաղը հաղթահարած մասնակիցը կխաղակարմիր գույնի ներքո, հաջորդը դեղին և երրորդը հետևաբար կապույտ գույնի ներքո։ Եթե պատրաստ եք, գնացինք։ Երաժշտական գործիք։ Թվերն են 4, 3, 3, 1, 7. Շատ ճիշտ է ամեն ինչ, մեր այսօրվա երաժշտական գործիքը կիթառն էր, Տարոն։ Ես վստահ եմ, որ դուք կգտնեք այն հեշտությամբ։ Ամեն դեպքում կիթառն էր եւ արագորեն այս փորձությունը հաղթահարեց Ժաննան, ուստի մենք կխաղանք հետեւյալ դասավորությամբ։ Ժաննա Մինասյանը կարմիր գույնի ներքո, որն արագորեն հաղթահարեց փորձությունը, Կարլեն Հակոբյանը դեղին գույնի ներքո եւ Տարոն Հարությունյանը կապույտ գույնի ներքո։ Հարգելի եւ արժանի մրցակիցներ, ես ձեզ ներկայացնում եմ երրորդ փուլի կանոնները։ Իմ հրահանգով էկրանին 10 վայրկյանով կհայտնվի 36 վանդակից բաղկացած աղյուսակ, որտեղ թվերը համարակալված են ըստ ձեր թեմաների։ Ես պետք է հիշեցնեմ, որ այստեղ կա 3 գույն՝ կարմիր, դեղին եւ կապույտ։ Սակայն այստեղ կարող եք հանդիպել նաև մոխրագույնին։ Եթե ենթադրենք, դուք ընտրել եք ձեր գույնը, ձեր հարցը, ապա ճիշտ պատասխանի դեպքում այն ձեզ կբերի միանգամից 2 միավոր։ Եթե դուք մտածված կամ պատահաբար ընտրել եք ձեր մրցակցի գույնը, ապա ճիշտ պատասխանը ձեզ կբերի միանգամից 3 միավոր։ Եթե ձեզ բաժին է հասել մոխրագույնը, ապա անգամ ճիշտ պատասխանի դեպքում այն կբերի միայն 1 միավոր։ Յուրաքանչյուր յոթական հարցից հետո մենք կնայենք մրցաշարային աղյուսակին, եւ առավելագույն միավորներ վաստակած մասնակիցը կդառնա ոչ միայն այս փուլի եզրափակիչ փուլի, այլև այսօրվա խաղի հաղթողը։ Բոլորդ եք արժանի այսօր կոչվելու հաղթող, եւ ես շատ ուրախ եմ, որ լինելու է արժանի ու մրցակցային խաղ։ Եթե պատրաստ եք, սկսենք քննարկել թեմաները։ Ժաննա, ինչ թեմա եք նախընտրել այսօր։ Ես նախընտրել եմ նաապետ գրանտի որդիները թեման, քանի որ այդ վեպի հիմքում ունկած էր մարդասիրությունը, իսկ դա մարդու կարևորագույն հատկանիշներից է։ Ես կասեի նաև արկածները հետաքրքիր, որոնք որ այն ժամանակվա համար իսկապես ֆանտաստիկայի ժանրից էին։ Հետաքրքիր թեմա էր։ Կարլեն, ես ընտրել եմ Պետրոս Մեծ թեման։ Ինչու հենց այդ թեման, ինչու հենց Պետրոս Մեծը։ Քանի որ Պետրոսը իսկապես լուսավորյալ միապետներից էր, նա գավառական Ռուսաստանը վերածեց ժամանակակից կայսրության եւ նա եւ նրա կապերը քիչ չէին նաեւ հայ ժողովրդի հետ։ Հետաքրքիր է։ Գիտեք, ես ինքս շատ սիրում եմ Պետրոս առաջինի կյանքը կարդալ, սիրել եմ եւ սիրում եմ եւ ուսումնասիրում եմ ու հետաքրքիր կլինի լսել նորություններ ձեզնից։ Եվ դուք, Տարուն, ես նախընտրել եմ Արսեն Ջուրֆալակյան թեման՝ հայ հունարոմյական ոճի ըմբիշ։ Սիրում եք այդ ըմշամարտ, այդ տեսակը։ Այո։ Շատ լավ մարզիկ է, հրաշալի մարզիկ է Արսեն Ջուրֆալակյանը, դե ինչ, վստահ եմ, որ ձեզնից յուրաքանչյուր տիրապետում է իր թեմային լիարժեք։ Հիշեցնում եմ, որ 36 վանդակից բաղկացած աղյուսակը 10 վայրկյանով է ներկայանալու ձեր ուշադրությանը եւ մեկ կարևոր նկատառում։ Ի տարբերություն երկրորդ փուլի, դուք այս փուլում ունենալու եք 10 վայրկյան ժամանակ, որպեսզի պատասխանեք։ Դե ինչ, պատրաստ, ուշադրություն, գնացինք։ Շատ կարճ դադարից հետո կվերադառնանք եւ կսկսենք երրորդ փուլը։ Երրորդ փուլում ենք արդեն 3 հրաշալի մասնակիցների հետ եւ այսօր խաղը բացառության կարգով սկսում է գեղեցկուհի Ժաննա Մինասյանը։ Ժաննա, ընտրեք թիվ։ Վանդակ համար 3։ Վանդակ համար 3։ Այո, այն ունի կարմիր գույնը, ձեր թեմատիկ գույնն է, ուշադրություն, կարող եք ստանալ 2 միավոր։ Նավապետ գրանտի որդիները եւ խորհրդավոր կղզին վեպերից բացի, որն է Ժյուլ Վերնի երագրության մյուս վեպը։ Նավապետ գրանտի որդիները եւ խորհրդավոր կղզին վեպերից բացի, Ժյուլ Վերնի երագրության մյուս վեպը 20,000 լիո ջրի տակ վեպ։ Լիարժեք մանրակրկիտ պատասխան, ճիշտ է։ Առաջին 2 միավորը, լավ մեկնարկեր։ Կարլեն Հակոբյան 4 4 4-րդ վանդակը բացվում է իր հետ վերելով դեղին գույնը եւ ձեր հարցը, ուշադրություն։ Որ պատերազմում հաղթանակից հետո Պետրոս Մեծը Ռուսաստանը կայսրություն հռչակեց։ Պետրոս Մեծը Ռուսաստանը կայսրություն հռչակեց հյուսիսային պատերազմից հետո, որը մղում էր Կարլ 12-րդի դեմ 21 տարի շարունակ։ Շատ ճիշտ է, շատ լավ պատասխան, ընդգրկում։ Տարոն,
Վանդակ համար 3-րդ։ Վանդակ համար 2։ Հրաշալի կապույտ գույնը ձեր թեմատիկ հարցով ուշադրություն։ Հայաստանի որ քաղաքում է ծնվել Արսեն Ջուլֆալակյանը։ Արսեն Ջուլֆալակյանը ծնվել է Գյումրիում։ Շատ ճիշտ եւ իհարկե պարզ եւ ճիշտ պատասխան։ Արմատներով եւ ծննդով գյումրեցի է։ Խաղը շարունակում ենք, Ժաննա։ Վանդակ համար 6։ Վանդակ համար 6։ Կարմիր գույնն է ուշադրություն հարցը։ Ինչ ձուկ են բռնում Դունկան զբոսանավի նավաստիները, որի մեջ գտնում են 3 լեզվով նամակներ պարունակող շիշ։ Դունկան զբոսանավի նավաստիները գտնում են կրանալ ձուկ, որի ստամոքսից գտնում են 3 լեզվով նամակներ պարունակող շիշ։ Շատ ճիշտ է, ովքեր որ չգիտեն, կրանալ ձուկը ռիբը մոլդ։ Ամեն դեպքում ավելի հասկանալի կլինի։ Շնորհակալություն, ճիշտ պատասխաններ դա։ Կարլեն Հակոբյան, ընտրեք։ 8։ Վանդակ 8-րդ։ Տեղին գույնն ունի ուշադրություն ձեր հարցն է։ Որ ցարն է 1682-ից 1696 թվականներին եղել Պետրոս Մեծի գահակիցը։ Պետրոս Մեծի գահակիցը 1682-ից 96 թվականին եղել է իր եղբայր Իվան Ռոմանովը, որը ուներ ֆիզիկական թերություններ, այդ իսկ պատճառով վախասակում մահացավ։ Շատ ճիշտ է, Իվան 5-րդը կամ Իվան Ալեքսեևիչը։ Բրավո ճիշտ պատասխանի համար։ Տարոն Հարությունյան, Վանդակ համար 10։ 10-ը, 10-րդ վանդակը թող բացվի։ Եվ բերիր հետ կապույտ գույնն ուշադրություն հարցը։ Հայաստանի Հանրապետության նախագահի 2014 թվականի հրամանագրով ինչ մեդալի է արժանացել Արսեն Ջուլֆալակյանը։ 2014 թվականին Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով Արսեն Ջուլֆալակյանը արժանացել է հայրենիքի մատուցած ծառայությունների համար առաջին աստիճանի մեդալ։ Շատ ճիշտ ու լիարժեք պատասխան, հրաշալի, Ժաննա։ Նախքան ձեր մյուս վանդակը ընտրելը, ես առաջարկում եմ նայել ցուցատախտակին եւ տեսնենք, թե մեր 3 հրացանակիրները, մեր 3 առողջ մրցակցություն ունեցող պատանիները ինչպեսի ցուցանիշ են գրանցել միավորների աշխարհում, համեցեք։ Իսկ ցուցատախտակը շատ օբյեկտիվ կերպով ասում է, որ 4-ական միավորով 3-ներ հավասար ընթանում են առաջ, եւ այլ կերպ չէր էլ կարող լինել։ Ժաննա, համեցեք։ 7։ 7։ 7-րդ վանդակն է բացվում։ Այն ունի կարմիր գույնը ուշադրություն։ Որ երկրի անկախության մասին էր երազում նավապետ Գրանտը։ Նավապետ Գրանտը կամ Հարի Գրանտը երազում էր Շոտլանդիայի անկախության մասին, որ այդ ժամանակ գտնվում էր Մեծ Բրիտանիայի տիրապետության տակ։ Այո, շատ ճիշտ պատասխան է, եւ ինչքան պատերազմներ տարվեցին, ինչպիսի թագուհիներ գլխատվեցին այդ պատերազմի ու այդ ընթացքի պատճառով։ Պատմական փաստ է թխուր։ Կարլեն 13։ 13։ Շատ լավ է։ Կարլեն, միշտապեք, ամեն ինչ լավ է։ 13-րդ վանդակը ձեր գույնն ունի, ուշադրություն հարցը։ Ում հետ 1689 թվականին ամուսնացավ 17-ամյա Պետրոս Մեծը։ Պետրոս Մեծը իր մոր Նատալիա Կիրիլովնայի հորդորներով ամուսնացավ Էվդոկիա Լոպուխինայի հետ։ Այո, Լոպուխինայի հետ ամուսնացավ, որը իհարկե գիտենք ինչով ավարտվեց։ Շնորհակալություն։ Տարոն, վանդակ համար 12։ 12-րդ վանդակ։ Դինամիկ խաղը չեմ ուզում չարաշալ ձեր համբերությունը, կապույտ գույնն եք բացել, ուշադրություն։ Որ թվականին է Արսեն Ջուլֆալակյանը ճանաչվել Հայաստանի լավագույն մարզիկ։ Արսեն Ջուլֆալակյանը Հայաստանի լավագույն մարզիկ ճանաչվել է 2012 թվականին։ Այո, 2012-ին է Արսենը ճանաչվել լավագույն մարզիկ։ Ժաննա, շարունակում ենք։ 15։ 15-րդ վանդակ։ Կրկին կարմիր գույն եւ կրկին ճիշտ պատասխանը կարող է բերել 2 միավոր։ Ուշադրություն։ Հնդկական օվկիանոսում գտնվող որ կղզին է նկարագրվում նավապետ Գրանտի որդիներ վեպի 2-րդ մասի 3-րդ գլխում։ Նավապետ Գրանտի որդիներ վեպի 2-րդ մասի 3-րդ գլխում նկարագրվում է Ամստերդամ կղզին։ Այո, շատ ճիշտ պատասխան, Ամստերդամի մասին էր։ Կարլեն Հակոբյան։ Վանդակ համար 21։ 21-րդ վանդակ։ Շատ լավ է, դեղին գույնը կարող է բերել կրկին 2 միավոր։ Ուշադրություն։ Որքան է եղել Պետրոս Մեծի հասակը, որն իր ժամանակի ամենաբարձրահասակ մարդկանցից է եղել։ Շուրջ 2 մետր։ Այո, ճիշտ եք, 2 մետրի մոտ, բայց ավելի հստակ կարող եք փորձել։ 204 սանտիմետր։ 2 մետր 3 սանտիմետր։ Մենք ընդունում ենք Սայփրեփ ճիշտ պատասխան։
այդ 1 սանտիմետր այս կողմ անկով, կախված չափողից հաստատ մի բան կփոխեր, վստահ եմ։ Տարոն Հարությունյան, Վանդակ համար 14։ Վանդակ համար 14։ Ուշադրություն, ձեր հարցն է։ 2014 թվականին Տաշկենտում կայացած աշխարհի առաջնության եզրափակչում ում պարտության մատնեց Ջուլֆալակյանը, հրճակվելով աշխարհի չեմպիոն։ 2014 թվականին Տաշկենտի աշխարհի առաջնությանը Արսեն Ջուլֆալակյանը եզրափակչում պարտության մատնեց Տևեն Ժուգային խորվատ եւ հրճակվեց աշխարհի չեմպիոն։ Այո, ճիշտ պատասխանն է, դա գեցեք Տարոն։ Եվս մեկ անգամ մենք նայենք ցուցատախտակին։ Ես վստահ չեմ, որ պատկերը փոխվել է, բայց վստահ եմ, որ միավորները շատացել են։ Նայենք։ Եվ իհարկե, վստահությունը ունի փաստացի հիմք։ Տեսնում ենք ութական միավորով մեր 3 մասնակիցները։ Շատ արժանի խաղով առաջ են ընթանում։ Ժաննա։ 17։ 17-րդ վանդակ։ Կարմիր գույնն է ուշադրություն հարցը։ Ինչ էր նավապետ Գրանտի որդիներ վեպում հնդկացի Տալկավի ձիու անունը։ Հնդկացի Տալկավի ձիու անունը Տաուկա էր։ Ճիշտ պատասխան է, Ժաննա, դուք շատ եք սիրում հավանաբար այս գործ, որ այսքան մարագրքի հիշում եք ամեն ինչ։ Կարլեն Հակոբյան։ Վանդակ համար 36։ 36-րդ վանդակ։ Բրավո, մտապահել եք ձեր գույնը ուշադրություն հարցը։ Եվրոպական որ երկրում է Պետրոս Մեծը ծանոթացել ծովային գործի գաղտնիքներին։ Պետրոս Մեծը մեծ դեսպանության ժամանակ Հոլանդիայում ծանոթացավ ծովագնացությանը եւ դարձավ հայտի նավաստի։ Ես կարող եմ ժամերով ձեզ լսել։ Շնորհակալություն, այո, սա ճիշտ պատասխանն է։ Տարոն Հարությունյան, 19-ը։ 19-րդ վանդակն է բացում Տարոնը եւ իր գույնով ուշադրություն հարցը։ Ջոն Լենոնի որ երգն է Արսեն Ջուլֆալակյանը համարում իր կյանքի կարգախոսը։ Պատասխան։ Չունը։ Imagine երգի մասին էր խոսքը։ Imagine all the people։ Ծափարում ենք Տարոնին, նա ունի փայլուն գիտելիքներ եւ Ջոն Լենոնի այս երգը արժի լսել ու իսկապես ունենալ իբր կարգախոս։ Ժաննա։ 32 կրկին կարմիր գույն կեցեք ուշադրություն հարցը։ Ում հետ է նավապետ Գրանտի որդիներ գրքի վերջում ամուսնանում Ժակ Պագանելը։ Ժակ Պագանելը ամուսնանում է Մայոր Մագնապսի քրոջ Արաբելլայի հետ։ Միս Արաբելլայի հետ, իհարկե, Միս Արաբելը նրան գերել է։ Կարլեն Հակոբյան։ Վանդակ համար 23։ 23-րդ վանդակ։ Տեղին գույնն ունի կրկին, կեցեք ուշադրություն հարցը։ Ռուս որ նկարիչն է Պետրոս Առաջինը մահվան մահճում կտավի հեղինակը, որը պահվում է ռուսական պետական թանգարանում։ Բոլ դե լարոշը։ Իվան Նիկիտին։ Շատ եմ ափսոսում, դա սխալ պատասխան էր։ Տարոն համեցեք։ 22 Կապույտ գույնն է եւ այսպիսինն է հարցը։ Ինչ է Արսենի կրտսեր եղբոր անունը, ով նույնպես հաջողությունները գրանցում ըմբշամարտում։ Արամ Ջուլֆալակյան։ Այո, ճիշտ է, Արամ Ջուլֆալակյան։ Ժաննա։ 28 28-րդ վանդակ։ Կարմիր գույնն է լավ էլ մտապահել եք ուշադրություն հարցը։ Նավապետ Գրանտի որդիները վեպում հարավային լայնության որ զուգահեռականի շուրջ են ծավալվում հիմնական իրադարձությունները։ Հիմնական իրադարձությունները ծավալվում են 37-րդ զուգահեռականի շուրջ, 37-ին 11 րոպե։ Այո, շատ ճիշտ պատասխան։ Կարլեն Հակոբյան։ Երեսուն երեք։ Դեղին գույնն է ուշադրություն հարցը։ Ռուս որ գրողն է Իոսիֆ Ստալինի պատվերով գրել Պետրոս Առաջին պատմական վեպը։ Ալեքսեյ Տոլստոյը։ Շատ ճիշտ պատասխան է դա։ Այո, Ալեքսեյ Տոլստոյը։ Տարոն համեցեք։ 31 31
Հիշեցնում եմ, որ դուք կարող էիք ընտրել ձեր մրցակցի համարը եւ 3 միավորով առաջ անցնել։ Ուշադրություն, ձեր հարցն է. Որն է եղել Արսեն Ջուլֆալակյանի տեխնացուական ատենախոսության թեման։ Սիրիա-թուրքական։ Փորձեք տալ արժեք պատասխան, որպեսզի ես կարողանամ ընդունել։ Սիրիա-թուրքական հարաբերությունների մասին ատենախոսության թեման։ Մենք ընդունում ենք այս պատասխանը, այո, Սիրիայի արտաքին հարաբերությունների մասին էր առավել կոնկրետ 91-ից 2001 թվականներին։ Գիտեք, ասում են, որ սա տղամարդկանց աշխարհ է, բայց տղամարդիկ առանց կանանց չեն կարող գոյություն ունենալ։ Այս խաղում հավասար են բոլորը եւ արժանի մրցակիցներ, սակայն միայն մրցաշարային ահուսակի զետեղված թվերով եւ միավորներով մենք կարող ենք դատել, թե ով է այսօրվա խաղի հաղթողը։ Հենց այդ էլ առաջարկում եմ անել այս պահին։ Մրցաշարային ահուսակը ասում է, որ Ժաննա Մինասյանը 14 միավորով, ընդհանրապես 2 միավորի տարբերությամբ առաջ կտրուկ արեց իր ընկերներին, Կարլենին եւ Տարոնին, 3-ն էին արժանի եւ 3-ն են արժանի։ Ժաննա Մինասյանին եմ մոտենում այս 1/4 եզրափակիչ խաղի կրծքանշանով, որպես հավաստում եմ նրա, որ նա այսօրվա խաղի բացարձակ հաղթողն է։ Ահա այսպես, Ժաննա, դուք իսկապես շատ գեղեցիկ խաղացիք, շատ ճիշտ աշխատեցիք, լավ ընկերներով, ճիշտ մրցակցությամբ եւ հավատով, կարեւորը, սրտան շնորհավորում եմ։ Թույլ տվեք նաեւ ձեզ հանձնել յուքոմ ընկերության կողմից ահա այս 2 գրքերը՝ Դոստոևսկու պատմվածքները եւ Հովազաձորի գերիները Վախթանգ Անանյանի, սա ձեզ շնորհավորում եմ, իսկ սրտե գեղեցկույթ։ Կարլեն, մեծ պատիվ էր խաղալ ձեզ հետ, Տարոն, իսկապես շքեղ խաղեր, համեցեք ինձ մոտ։ Ժաննա Մինասյանը դարձավ այսօրվա խաղի հաղթողը իր գիտելիքի ուժով, իր որակով, իր քայլերով, բայց ուզում եմ նշել, որ նա ուներ շքեղ 2 մրցակից՝ Կարլեն Հակոբյանը եւ Տարոն Հարությունյանը։ Ես իսկապես հզոր եմ ձեզնով, հպարտ եմ ձեզնով, Կարլեն, շնորհակալ եմ, Տարոն, կեցեք այս ափարությունները մեր պատանիների երիտասարդներին։ Մի բան փաստ է, որ վաղվա օրը վստահելի ձեռքերում է եւ նրանք մեզ հետ են։ Այսպեսի շքեղ խաղ չէր կարելի պատկերացնել։ Մենք արդեն կհանդիպենք եկող շաբաթ կրկին միմյանց ասելու բարի երեկո, եթերում է ամենախելացին հեռուստախաղը։ Կիսաեզրափակիչ փուլ են անցնում հետևյալ մասնակիցները. Ժաննա Մինասյան, Կարլեն Հակոբյան, Տարոն Հարությունյան, Գայանե Զաքարյան, Խաչիկ Նալբանդյան, Աննա Թովմասյան,